Ողջույն բոլոր այն մարդկանց, ովքեր այս պահին միացել են RTV-ին եւ դիտում են Կյանքի համը։ Մոտակա օրերի ընթացքում մենք անդրադառնալու ենք առողջական տարբեր խնդիրներին, լսելու ենք խորհուրդներ, բաղադրատոմսեր, բուժիչ միջոցներ, ծանոթանալու ենք օգտակար մթերքներին։ Իսկ թե ինչ է սպասվում այսօր եթերում, կարող եք տեղեկանալ մեր հաջորդ էջից։ Բժշկական խորհուրդներ ու բաղադրատոմսեր, մարմնամարզություն, կատարում ենք միասին եւ ազատվում ծանրության զգացողությունից։ Մանանեխ, կծու, բայց օգտակար բուժիչ միջոց, որը կվերացնի նաեւ մաշկային խնդիրները։ Դիետա Ջենիֆեր Լոպեսի կողմից ու բեռնաթափման տարբերակ։ Մուրաբաների օգտակարությունն այսուհետ բացահայտված է։ Դիտում ենք ու տեղեկանում մեր եթերում։ Բժշկական խորհուրդներ, բաղադրատոմսեր ու բուժիչ միջոցներ։ Եթերում կհայտնվեն հենց ձեր հարցերի պատասխանները։ Հղեք դրանք Կյանքի համ շնիկ @tv.am էլեկտրոնային փոստի հասցեին։ Եթերում կխոսեն մեր բժիշկները։ Կերակրափողի բորբոքման ժամանակ ինչ է պետք անել, որպեսզի թեթևացնենք ու կանխենք այն։ Զարա Կարապետյան։ Կերակրափողի կամ որկորի բորբոքումը բավականին տարածված երևույթ է։ Տարբերում ենք նրա սուր, ենթասուր եւ քրոնիկ տեսակները։ Որկորի բորբոքումը առաջանում է մեխանիկական, ջերմային, ֆիզիկական գործոնների պատճառով, ինչպես նաեւ եւ որկոր են թափանցում օտար մարմիններ եւ կարող է վարակի հանգամանքը, վարակի հիվանդությունները նույնպես կարող են որկորի բորբոքման պատճառ հանդիսանալ։ Ինչպիսիք են քութեշը, դիֆթերիան։ Ինչպես նաեւ որկորի բորբոքումը կարող է ուղղվել աղեստամոքսային տրակտի այլ հիվանդություններին, օրինակ գաստրիտների դեպքում նույնպես կարող է դիտվել որկորի բորբոքում։ Սուր եւ քրոնիկ կերակրափողի բորբոքումները առաջանում են, երբ սննդակարգում օգտագործվում է շատ սառը, շատ տաք, կծու թթու համով ուտելիքներ, այսինքն այն բոլոր ուտելիքները, որոնք ունեն գրգռիչ համեմունքներ, կարող են որկորի բորբոքման պատճառ հանդիսանալ։ Բացի այդ, որկորի բորբոքմանը նպաստում է ալկոհոլի ծխախոտի չարաշահումը։ Բացի այդ, որկորի բորբոքման պատճառ կարող է լինել դռներակային հիպերտենզիան, սրտային անբավարարությունը, որոշ թունավոր նյութերի ներգործությունը, բոլորը կարող են կերակրափողի բորբոքման պատճառ հանդիսանալ։ Իսկ ենթասուր և քրոնիկ կերակրափողի բորբոքումները կարող են առաջանալ, երբ ստամոքսահյութի աղաթթուն հետոսքի անում դեպի կերակրափող։ Դա բերում է արդեն քրոնիկ որկորի բորբոքման։ Ինչ պետք է անել, որպեսզի խուսափենք որկորի բորբոքումից։ Կերակրափողի բորբոքման ժամանակ պետք է պահպանել ծայրահեղ խնայող ռեժիմ։ Պետք է սննդակարգից բացառել բոլոր գրգռիչ համով ուտեստները։ Բոլոր կարգի ապուրները, հեղուկները պետք է ընդունել գոլ վիճակում։ Պետք է բացառվել շատ տաք կամ շատ սառը ըմպելիքները։ Պետք է բացառել գազավորված ըմպելիքները։ Սննդակարգում պետք է օգտագործել անպայման բուսայուղեր։ Շատ օգտակար է որկորի բորբոքման ժամանակ, եթե ամեն առավոտյան օգտագործեք 1 թեյի գտալ չիչխանի յուղ, որը կարող եք օգտագործել 10-20 օր տևողությամբ։ Այնուհետև չիչխանի յուղը կարելի է փոխարինել կտավատի կամ զեյթունի յուղով առավոտյան 1 թեյի գտալից։ Կարող եք օգտագործել երկար ժամանակաընթաց։ Կարելի է օգտագործել բնական հյութեր, խմորի, գազարի, տանձի, սակայն եթե դուք ունեք այրոցի զգացողություն, ուստի պետք է բացառել ծիրանի եւ խաղողի հյութերը։ Պետք է ձեր սննդակարգում հատկապես առավոտյան օգտագործեք ջրիկ շիլաներ։ Սննդակարգում պետք է օգտագործել փոքր քանակով կարագ, ինչպես նշվեց, նաեւ ձիթայուղեր։ Կարելի օգտագործել նաեւ թերխար ձու։ Պետք է սննդակարգից բացառել թարմ հացը, հրուշակեղենը եւ մածունը։ Եթե դուք պահպանեք այս սննդակարգը եւ օգտագործեք այն բաղադրատոմսերը, որը ձեզ առաջարկում է ժողովրդական բժշկությունը, ապա կկատարեք պրոֆիլակտիկա որկորի բորբոքման, ինչպես նաեւ ստամոքսի լոզաթաղանթի բորբոքման դեպքում։ Այս դեպքերում շատ օգտակար է, ինչպես նշվեցին, բուսայուղերը, եթե դուք օգտագործեք ամենօրյա 1 թեյ գտալից, եւ շատ օգտակար է, եթե օգտագործեք տարվա մեջ 2-ից 3 անգամ կուրսերով, եթե դուք օգտագործեք թարմ կարտոֆիլի հյութը, որը պետք է օգտագործել առավոտյան 100 մլ-ից,
մեկ ամիս տևողությամբ, այնուտև անել ընդմիջում և տարվա մեջ կարելի 2-3 անգամ այս բաղադրատոմսը կրկնել։ Առեցի զենելով կուզենայի նշել, որ իմ ամբրոշկական կենտրոնում կատարվում են բազմաթիվ հետազոտություններ։ Բոլոր հետազոտությունները կատարվում են շատ մատչելի տարբերակով։ Բացի այդ գործում են ակցիաներ, ակցիաները վերաբերում են լյարդի, վահանաձև գեղձին, ինչպես նաև երեխաների ճիճվակրության ստուգմանը, որը կատարվում է 4-ից 14 տարեկան երեխաների մոտ։ Բոլոր մասնագետների առաջնակի խորհրդատվությունը կատարվում է անվճար։ Բացի այդ կատարվում է 4-ից 14 տարեկան երեխաների ողնաշարի զննում նույնպես ակցիայի սահմաններում։ Կենտրոնում գործում է բարձրակարգ լաբորատորիա, որը կատարում է բոլոր կարգի հետազոտությունները։ Ընդ որում, բոլոր հետազոտությունները կատարվում են հաշված ժամերի ընթացքում։ Հետազոտվեք և եղեք առողջ։ Օգտակար մթերքների մեր ամենօրյա էջում այսօր անդրադարձել ենք մանանեխին, չէ՞ որ կան բազում բուժիչ միջոցներ, որոնք հիմնված են հենց մանանեխի կիրառման վրա։ Ծանոթանանք այս մթերքին։ Հայտնի են մանանեխի մի քանի տեսակներ։ Դեռևս Հիպոկրատի ժամանակաշրջանից բժիշկները նկատել են, որ մանանեխը օգտակար է շատ դեպքերում, այդ թվում նաև աղիների լավ աշխատանքի և մի զարդադրության համար։ Մանանեխը մեղրի հետ օգտագործվել է կրծքավանդակային հիվանդությունների դեպքում, որպես խորխաբեր միջոց, քրոնիկ հազի դեմ, ինչպես նաև տարբեր կենդանիների կծոցների և թունավոր սնկերի թունավորումների դեմ։ Մանանեխը կիրառվել է և մինչև օրս էլ կիրառվում է նաև քրոնիկ նշաբորբի, այսինքն տոնզիլի դի ժամանակ։ Չնայած մանանեխի օգտակար հատկությանը, այն հակացուցված է բժիշկների ստամոքսային խնդիրների ժամանակ, քանի որ այս մթերքը կծու է և ունի գրգռող հատկություն։ Մանանեխով պատրաստված դեղամիջոցները խորուրդ չեն տրվում երիկամների բորբոքումների, թոքերի տուբերկուլյոզի, թոքախտի, գաստրիտի, ստամոքսի խոցային հիվանդությունների դեպքում։ Մեծ դոզաների դեպքում կարող է ալերգիա առաջանալ, չի կարելի օգտագործել վնասված մաշկի, թարախային հիվանդությունների, էկզեմայի, սորիազի և արյան լայնացած անոթների դեպքում։ Այն կարող է ուժեղ այրոց առաջացնել մաշկի վրա։ Իսկ այժմ անդրադառնանք մանանեխի օգտակար նյութերին ու վիտամիններին։ Մանանեխը պարունակում է կարոտին, վիտամիններ B1, B2, PP, մեծ քանակությամբ վիտամին C։ Մանանեխի բույսը հարուստ է նաև միկրոէլեմենտներով, վիտամիններով և միներալ աղերով։ Այն պարունակում է կալցիումի աղեր, ֆոսֆոր, երկաթ։ Դրա շնորհիվ մանանեխը օգտագործում են ծակոցների, բրոնխիտի, թոքերի բորբոքման, սրտանոթային համակարգի աշխատանքի լավացման և այլ հիվանդությունների բուժման համար։ Մանանեխը հիանալի միջոց է նաև ախորժակը գրգռելու համար։ Հաճախ այն մատուցվում է մսային ձկնային տարբեր ուտեստների հետ որպես սոուս, հենց այս նպատակով։ Մանանեխի առաջնային հատկություններից են հակասեպտիկ և հակաբորբոքային հատկանիշները, այնպես որ մրսածություն զգալու առաջին իսկ պահին մանանեխ օգտագործեք։ Մրսածությամբ հիվանդությունների համար օգտակար է մանանեխի փոշիով 10 րոպեանոց տաք լոգանքը, 200 գրամ մանանեխի փոշին խառնել 1 լիտր տաք ջրի մեջ, ապա լցնել 35-ից 36 ջերմաստիճանի տաք ջրի մեջ, ջրում մնալ 5-ից 6 րոպե։ Լոգանքը ընդունելուց հետո պետք է ցայվել և տաք խալաթ հագնել։ Այս լոգանքը ակտիվացնում է արյան շրջանառությունը։ Մանանեխով դիմակները նպաստում են արյան շրջանառության լավացմանը, դրանք հարթեցնում են մաշկը գեղեցիկ գույն հաղորդում և վերացնում ճարպոտությունը։ Մանանեխի փոշին լցնել փոքրիկ տարայի մեջ, երման ջուր ավելացնել, լավ խառնել, որպեսզի թանձր զանգված ստացվի և կսել մաշկի պիգմենտացիաներ ունեցող հատվածներին։ Սուրայրոց զգալուն պես մանանեխը լվանում է մաշկից և լավ չորացնում այն։ Այս պրոցեդուրան կարելի է կրկնել օրու մեջ։ Բուժման ամբողջ կուրսի համար կպահանջվի 10 բաժակ մանանեխի փոշի։ Մանանեխը կիրառվում է նաև որպես կոսմետիկ միջոց, այն օգնության է գալիս հատկապես մաշկային պիգմենտացիայի ժամանակ։
1 թեյի գդալ չոր մանանեխը լուծում եք 1 ճաշի գդալ ջրի մեջ ու ավելացնում 2 ճաշի գդալ թեթևակի տակածրած զեյթունի ձետ։ Ստացված զանգվածը կսում եք մաքուր մաշկին ու պարանոցին և թողնում 5 րոպե։ Լվանում եք գոլ, ապա սառը ջրով։ Այսպիսի դիմակ կարելի է կիրառել շաբաթական 1 անգամ, սակայն գերազանց արդյունքի հասնելու համար պետք է կրկնել 10 անգամ, շաբաթական 1 անգամ պարբերականությամբ։ Հիշեք, որ մանանեխը պետք չէ չարաշահել, պետք է օգտվել փոքր բաժիններով, առհասարակ այն շատ օգտակար է։ Այսօր մենք առաջարկենք նիհարելու 2 տարբերակ՝ բեռնաթափման ծրագիր և ծննդակարգ, որին հետևում է Ջենիֆեր Լոպեզը։ Ավելորդ քաշից ազատվելու համար մարդիկ դիմում են տարբեր միջոցների։ Այսօր կառաջարկենք ձեզ 2 տարբերակ։ Մեկը բեռնաթափման միջոցն է, իսկ մյուսը սննդակարգ, որին հետևում է հոլիվուդյան աստղ Ջենիֆեր Լոպեզը։ Սկսենք Լոպեզի առաջարկած տարբերակից, ում հասակը 167 սանտիմետր է, իսկ քաշը 56 կիլոգրամ։ Նա ասում է, որ այս սննդակարգից օգտվում է այն ժամանակ, երբ պատրաստվում է համերգային շրջագայությունների։ Զարմանալի է, բայց այս սննդակարգին կարելի է հետևել ընդամենը 2 օր։ Նախաճաշին կարելի է խմել 1 բաժակ կակաո կամ ուտել մեկական նարինջ կամ խնձոր։ Ճաշին պետք է սնվել 200 գրամ կաթնաշորով, 200 գրամ մրգով, իսկ ընթրիքին ուտել 200 գրամ ձուկ կամ թռչնամիս։ Թույլատրելի են նաև բանջարեղենները։ Խնելուց առաջ ըմպեք անյուղ յոգուրտ։ Ահա Լոպեզի առաջարկած 2 օրյա սննդակարգը, իսկ այժմ անցնենք բեռնաթափման միջոցին։ Օրգանիզմը բեռնաթափելու, խարաններից մաքրելու ու քաշը թեթևացնելու համար կառաջարկենք ձեզ հեշտ ու արագ տարբերակ։ Սա 4 օրյա բեռնաթափման ծրագիր է, որը նաև կնպաստի 2-ից 3 կիլոգրամ քաշի կորստին։ Առաջին օրվա ճաշացանկը հետևյալն է՝ խաշած բրինձ ու խնձորի հյութ, երկրորդ օրը՝ եփած հավի կրծքամիս ու կանաչ թեյ, երրորդ օրը՝ անյուղ կաթնաշոր ու մածուն, չորրորդ օրը՝ անյուղ պանիր ու չոր գինի։ Բեռնաթափման այս 4 օրերին պետք է սնվել միայն առաջարկված ճաշացանկով, կարող եք նաև հանքային ջուր օգտագործել։ Մասնագետները մուրաբաների մասին բացահայտել են ևս 1 դրական հատկանիշ, քանի որ մարդիկ սիրում են մուրաբաները, ուստի հետևում են հաջորդ էջին։ Մասնագետներն ասում են, որ մուրաբաները ոչ միայն համեղ են, այլև օգտակար։ Այսօր մուրաբան դասվում է աղանդերային այն մթերքների թվին, որը չի արգելվում, այլ հակառակը դրա օգտագործումը խրախուսվում է։ Օրինակ, ազնվամորու մուրաբան օգնում է արագ ձերբազատվել մրսածությունից ու հարբուխից։ Այն կարելի է օգտագործել որպես քրտնաբեր միջոց ու արագորեն իջեցնել մարմնի ջերմաստիճանը։ Ազնվամորու մուրաբան պարունակում է նաև հատուկ թթուներ, որոնք պայքարում են ուռուցքային հիվանդությունների դեմ՝ ֆոլաթթու։ Այն նույնպես պարունակվում է այս մթերքում, այնպես որ օգտակար է ապագա մայրիկներին։ Այս մուրաբան կբարձրացնի նաև տրամադրությունը, շնորհիվ երջանկության հորմոնների։ Մասնագետներն ասում են, որ այն պետք է լինի այն մարդկանց սննդակարգում, ովքեր ունեն ռադիկուլիտ, անոթային, մազանոթային խնդիրներ։ Անչափ օգտակար է նաև հոնի մուրաբան, այն օգնում է աղեստամոքսային խնդիրների, գլխացավի ժամանակ, իսկ ահա ծիրանի մուրաբան օգնում է նյարդային լարված վիճակում, սրտի հետ կապված խնդիրների ժամանակ։ Օգտվեք նաև ելակի, սև հաղարջի մուրաբայից, դրանք ամրապնդում են իմունային համակարգն ու կանխում օրգանիզմի վաղաժամ ծերացումը։ Եկավ մարզվելու ժամանակը, գեղեցկացնում են կազմվածքը, ուժ ու եռանց տանում և լավացնում արյան շրջանառությունը։ Շատ լավ վարժություն է, որի ժամանակ մի խումբ մկաններ ձգվում են։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Ահա եւ ավարտվեց եւս 1 հաղորդում, սակայն մենք կհանդիպենք շատ շուտով, որպեսզի տեղեկացնենք ձեզ այն ամենին, ինչը օգնում է պահպանել առողջությունը։ Ցտեսություն։